Իմանալով առնանք ինքը տակարանին եւ ուսումնասիրենք ដանելի մարգարեությունը, քանի որ հայտնության մեծ մասը հիմնված է ដանելի մարգարեության վրա։ Եթե չհասկանանք ដանելի մարգարեությունը չի կարող են բռնել հայտնության ղիրքը։ Մենք այստեղ ունենք իլյուստրացիաներ եւ մեր օկնականները կօգնեն մեզ, որպեսի ճիշտ կերպով կարողանանք հասկանալ այն you should be able to see one of the what do you call them what's the word mm yeah it's only but there's a single word what is it i said that that's right okay so good up the lines of your mind հիմա լարեք ձեր աշդրությունը մենք պատրաստվում ենք ավելի խորը գնալ Դանիելի գրքի երկրորդ գլխում կարդում ենք, որ Նաբուգոդոնոսը մի երազ է տեսնում եւ առավոտյան չի կարողանում հիշել երազը։ Նա կանչում է իր բոլոր մոգերին, հմայողներին, քաղդեացիներին եւ այլ իմաստուններին եւ ասում. ասացեք ինձ երազը եւ megenությունը։ Նրանք պատասխանում են Թագավորին. Անհնար է, արքա, դու պատմիր երազը եւ մենք կմեկնաբանենք այն։ Հակառակ դեպքում զես մեհապադշիկը ենթարկեմ։ Նա Դահճապետին հանձնարարում է սpanել իմաստուններին, հասնում է նաեւ Դանիելի հերթը։ Դանելն ասում է. Ինչ ժամանակ տվեք եւ ես կասեմ։ Թագավորին երազը եւ դրա մեկնությունը։ Նա աղոթում է եւ Աստված դիշերwał տեսիլքով ցույց է տալիս Դանիելին։ Ահա թե ինչ ասում Դանելը Թագավորին he was praying for. So this is what Daniel says to the king. Դանիելի մարգարեության 2-րդ գլխի 31-րդ խոսքից. Daniel 2, verse 31 and following. You, O king, what do you take worthness, and behold a half-sword, this half-sword whose handle is golden, and it is cast aside, and its blade is a spear. This sword's mouth is covered with wax, and it has courses and bazookas on its edge. Իս մեջ նոաշրերը պղնձից, սրունկները երկաթից, նրա ոդքերը մի մասը երկաթից, մի մասը կավից։ Դունայում էին մինչև առանց ձերկ դիպչելու մի քար կտրվեց եւ հարվածեց արձանի ոդքերին, որոնք երկաթից ու կավից էին, ու դրանք փշրեց։ Ապա երկաթը, կավը, պղինձը, արծաթը եւ ոսկին բոլորը միասին փշրվեցին։ Եւ մամառվա կալի հարդափոշուպես եղան ու քամին տարավ դրանք ու նրանց համար ոչ մի տեղ չգտնվեց։ Բայց այն քարը, որ հարվածեց արձանին, մի մեծ լեր դարձավ ու ամբողջ երկիրը լցրեց։ Սա Հիսուսի գալուստի եւ նրա արհայական հաստատման պատկերավոր նկարագրությունն է։ Բայց երբ նա գա նրա ձերքի քարը կկտրվի եւ առաջին բանը, որ կանի, կզարկի արձանի, արձանի ոդքերին, Արդյունքում ամբողջ արձանը կմասնատվի եւ կոչնչանա։ Ահա թե ինչ է սпасվում Հետանոս իշխանությունը, որը հիմնված չէ Աստծո հերինակության վրա։ Եվ շատ աշագրաւ է, թե ինչպես է Աստված արտահետում իր դեսակետը։ Նախ եւ առաջ դա ընդամենը արձան էր, ոչ թե կենթանի էակ։ Երկրորդ՝ դա երազ էր, ոչ թե իրականություն։ Երորդ՝ նա որ տեսել էր երազը չէր կարողանում հիշել դա։ Եվ չորրորդ՝ գործանումը սկսվեց գլխից ոդքեր հաջորդականությամբ, երբ ամեն հաջորդ մետաղը pakas արժեքավոր էր նախորդից։ Նախ ոսկին, հետո արծաթը, հետո պղինձը, երկաթը եւ կավը։ Սա ասո գնահատականն է հեթանոս ազգերին եւ նրանց պատմությանը։

Հիմա եկեք խոսենք արձանի տարբեր mass-երի կարևորության վերաբերյալ։ So you will point when I talk. The, the the head is interpreted։ Գլուխը ակնհայտ է Բաբելոնն է, որը ներկայացնում է Նաբուգոդոնոսորը, մերձավոր արևելքի պատմության մեջ, Բաբելոնին հաջորդել է Մարա-պարսկական կայսրությունը, մարած եւ պարսկական կայսրությունը, որը Արցաթիա, կուրսքն է եւ բազուկները։ Հետաքրքիր է, որ Արձանը երկու ձերք ուներ եւ կայսրությունը երկու միավորից էր բաղկացած՝ մարերը եւ պարսիկները։ Հաջորդ կայսրությունը Հունաստանն էր Ալեքսանդր Մեցի Մակեդոնացու գլխավորությամբ, որը խորթանշում է Արձանի, Պղնձե Մեջքն ու Ազրերը։ Etakthiri ayn pastə vor mechkə yev azrərə nerkayatsnumen verartadrogakan hatvatsə. And out of all those աշխարհ կայսրություններից միայն Հունաստանն է հոգևոր ժառանգություն ստեղծել։ Հունաստանն է ժողովրդավարության եւ հումանիզմի հայրենիքը։ Այն հանդիսանում է ողջ արևմտյան փիլիսոփայության եւ հարաբերականության տեսության սկզբնախփյուրը։ The first Greek philosopher of whom we have any record named Pythagoras. Ես նույնպես արևմտյան փիլիսոփայություն եմ ուսումնասիրել։ Հիշատակված առաջին հույն փիլիսոփան Պյութագորասն է, որը մի շատ པարզ banal է ասել՝ մարդն ամեն ինչի չափորոշիչն է։ Սա մարդասիրություն է, հումանիզմ։ Նա ասել է նաև՝ չես կարող երկու անգամ նույն գետի մեջ մտնել, որովհետև երկրորդ անգամ արդեն նույնը գետը չի լինի։ Նա ներկայացրել է իրականության հարաբերական պատկերը։ Եթե ուսումնասիրեք արևմտյան աշխարհի եվրոպական երկրների ներառյալ Բրիտանիայի մշակույթը, կտեսնեք, որ այն մեծամասամբ թելադրված է Հունաստանից։ Ձեր ժամանակի քրթական համակարգն արդեն շատ է տարբերվում իմ աշակերտական տարիների համակարգից լատիներեն սովորում էինք իննը եւ հունարեն 10 տարեկանից 12 տարեկանում արդեն պետք է կարողանայինք գրել հունարեն եւ լատիներեն իմ ավարտած դպրոցն ի՞նչ որ çapով քրիստոնեական էր եւ ամենակարևորը ձեռքբերումը համարվում էր հունարենը մեջբերել հունարենով իմանալ հույն բանաստեղծերին եւ փիլիսոփաներին եւ մեր մշակույթը զուլված էր հունականին և երբ հանդիպեցի Հիսուսին առաջին քայլերից մեկը որ պետք է անեի այն էր որ պետք է հրաժարվեի հունական մշակույթի եւ փիլիսոփայության ներգրավվածությունից սա պարզապես եւս մի դրվագի այմասին թե որքան ճշգրիտ է այսцо խոսքը ավելին ես կասեի Բրիտանիան պետք է ազատվի দাসականներից ծրկությունից եթե իրական արդնություն է ուզում When I first brought Ruth Երբ մեր ամուսնուցից հետո առաջին անգամ Ռութին տարա Բրիտանիա եւ ցանկանում էի ցույց տալ նրան Անգլիան եւ մասնավորապես Լոնդոնը նրան տարա արխայական պալատը եւ նմանատիպ վայրեր եւ նա ցնծված էր այն փաստից, որ ամենուրեք կուրքեր էին հունական պատկերներ։ And I've been so used to Իմ աչքն այնքան անսովոր էր նման բաներին, որ ինչ այդ չէի գիտակցում դա։ Սակայն Հանկարծ հասկացա, որ սա Բրիտանիայի վրայ իշխող դիվայն ազդեցությունն է։ Հիմա հասանք մենք Երկաթե ոդկերին, որը 4 կայսրությունն է, Հռոմը։ Այս մեկնաբանությունն ընդཐով է գրեթե բոլոր աստվածաբանների կողմից։ Ինչպես բազուկները ոդկերը յևս երկուսն են։ Սա որոշակի բաժանման մասին է հուշում։ Սա իևս շատ կարևոր micronaut ունի։ Ռոմեական կայսրությունը մեկ ամբողջական էր, սակայն 4-րդ դարում Կոստանտին կայսրի օրոք այն բաժանվեց երկու մասի՝ Արևմտյան և Արևելյան կայսրությունների։ In the time of Constantine The capital of the Western Empire was Rome. Արևմտյան կայսրության մայրաքաղաքը Հռոմն էր։ Արևելյան կայսրության մայրաքաղաքը Կոստանդնուպոլիսը ահա եւ երկու ոթքերը ոթքերն ունեն մատներ։ Բարզ է, չէ՞։ Նորմալ ոթքերը չեն կարող մի ոթքին ունենալ 9 մյուսին 1 մատ։ Ամեն ոթքը ունի 5ական մատեր։ It has Five toes on one foot and five on the other. So now <laughs> you can look at picture. If we can. You recognize that? Hope you can. That's basically Southern. Jana <laughs> Nous sommes ayos a Harafain Evropan e tesnumek 2 votkhere vorons mi masse yerkatitsen isk mi masse kavits idep shnorakalitsyun ais nakare patrastoghin ach votki matnere hromi vrayen zakh votkin e Konstantinopolis-i aron Konstantinopol no yetesat chisht e petkel ini 10 e yerkri konfederatsiya որը շատերի կարծիքով евրամիությունն է ես կասեի անհնար է որովհետև մի ոդկը չի կարող ունենալ 9-ը մյուս ոդկը 1-ի մոտ ավելին евրամիության անդամ պետություններն արդեն 10-ից ավել են և ես կարծում եմ евրամիությունը կարող է մեզ իրավիճակների զարգացման հուշում լինել բայց այն վերշնականը չէ Մտածենք այս մասին։ Ես դեզ մտածելու տեղի կեմ տալիս, սա վարթապետություն չէ։ Չեմ ասում թե դե ամբողջությամբ իմ ասած տարբերակով է լինելու։ Ա- I'm giving you inferences. They're not necessarily statements of doctrine. They may not work out exactly as I suggest. They're not intended to tell you the final truth. Սա ճշնական ճշմարտությունը չէ, պարզապես սա այն ուղությունն է, որով կարող ենք մտածել եւ վերլուծել իրավիճակները Սուրբ գրքի լույսի ներքո։ Այսписով, եթե աչ Միայն ենթադրում եմ, որ կարող են լինել իսպանիան, ֆրանսիան, գերմանիան, իտալիան, եւ եթե մեկն էլ պետք է լինի, ապա դա կարող է հեշտությամբ լինել ավստրիան։ Երկու բան կա, որ միավորում է այդ պետություններին։ Նրանք բոլորն ունեն կաթոլիկ արմատներ եւ ժամանակին եղել են կայսրություն։ Նրանցից յուրական ճյուը կայսրությունը եղել։ Այստեղ հարկ է նշել Հովազին, որը երբեք չի փոխում իր բծերը։ Սրանք որոշիչ գործոններ են լինելու այս ազգերի գործունեության մեջ։ Հիմա եկեք անդրադառնանք արևելյան մասին՝ Զախ Ոդկին։ Այստեղ կարող են լինել Հունաստանը Թուրքիան Սիրիան Սերիա Իսրայելը կամ Պաղեստինը, ինչպես կուզեք, եւ Եգիպտոսը Նորից եմ նշում, սա հավանականություն է, բայց Բավարարում է պահանջները, չէ՞ որ ամեն ոդկը ունի 5 մակ Ավելին վերշնական պատերազմի դաշտը իրադարձությունների զարգացման կենտրոնը Եվրոպան չէ, այլ Մերձավոր Արևելքը։ Մերձավոր Արևելքը պետք է ներգրաված լինի։ Պարզապես մենք ենք հակված այդպես մտածել։ Նորից եմ ասում, ես ոչ մի παραգայում չեմ ընդունում, որ հենց այսպես է լինելու, այնուամենայնիվ կարծում եմ, որ այս տեսակետը շատ ավելի հավանական է, քան այն, որ այս, այս ամենը սկսելու է ևրոմի union-ից։ Մարդիկ parzopes եսակենտրոն են, հատկապես մենք, եվրոպացիներս։ Մենք հակված ենք կարծելու, որ ամեն բան պատտվում է մեր առանցքի շուրջը։ Բայց չշմարտությունն այն է որ Սուրբ գրային հայտնության մեջ գլխավոր դերը խաղում մեր զավոր արևելքը։ Եվ կենտրոնացումը այս տարածքի վրա է։ Հիմա դուք կարող եք հարցնել թե ինչպես կարող է այս ամենը լինել։ Ես չգիտեմ։ Վերջին ժամանակներում շատ են խոսում համաշխարային կառավարություն ստեղծելու մասին good government. Սա ոգսրտի նախագահ Աբուշը նման նպատակ է դրել, սակայն ես չեմ հավատում նրա նոր աշխարակերին եւ չեմ էլ ուզում, որ այն իրականանա։ Սա իարք իմանզնական վերաբերմունքն է։ Ես չեմ հավատում եւ սա իմանզնական ընկալումն է, որ ովև է մեկը Հակախրիստոսից բացի ի վիճակի է ստեղծել համաշխարհային կառավարություն։ Դրա համար ժամանակ է պետք։ Մինչդեռ մենք Չգիտեմ դեռ քանի տարի ինչ որ ճափով ազատ են գործելու եւ անելու այն ինչի համար աստված մեզ կանչել է։ Նաեթե մենք կոնֆեդերացիա ունենանք, որը կտարածվի Իսպանիայից Եգիպտոս, միavorogh ուժը հավանաբար կրոնը կլինի։ Երեք կրոններ կան, որ կարող են սա միասին իրականացնել։ Եվ դրանք են հուդայականությունը, քրիստոնեությունը եւ իսլամը։ Նրանք շատ ընդհանրություններ ունեն։ Այս երեք կրոններից համաշխարային կրոն ստեղծելու մեջ ընդամենը մեկ բարդություն կա, ընդամենը մեկը։ Դայն պատմական եւ իրական անձն է՝ ում անունը Հիսուս է։ Հիսուսն ասաց. Ես եմ ճանապարհը, ճշմարտությունը եւ կյանքը, եւ ոչ ոք չի գնում հորը, եթե ոչ ինձնով։ Ոստի, եթե Հակակրիստոսն ուզում է իրագործել այս ծրագիրը, ինչ պետք է նա անի։ Այո, նա պետք է Հիսուսին հանի առանկից, որի համար նա ղիշեր ու զոր քութաճանօրեն աշխատում է։ Մենք ականատես ենք եղել դեպքերի, երբ Թագուհին, որպես անգլիկան եկեղեցու առաջնորդ, անգլիկան եկեղեցու շենքում մասնակցել է ծառայությունների, որտեղ պատարակն առաջնորդում էին հինդուիստները, մուսուլմանները եւ այլոք։ Ռոմի ጳጳը եւս մասնակցել է նմանօրինակ ծիսակատարությունների։ Ինչ է սա հուշում մեզ վերջին հաշվով, եթե Հիսուսը խոชนդոտ է, հանեք նրան առանցից եւ մենք ունենանք միաբանություն, մեկ աշխարհ, մեկ կառավարություն։ Ցավում եմ, որ այսպես էլ կլինի։ Չեմ ցանկանա, որ այդ լինի, բայց Աստված ասել է, որ այդպես կլինի։ Իսոמן ինչ որ առումով զուտ տեսություն է։ Միգուցե ոչ ամբողջությամբ, բայց գոնե մի մասը չեմ ուզում իմ կարծիքը ապարտադրել ձեզ, պարզապես ուզում եմ մղել ձեզ մտածել այս ուղությամբ։ Դանելի 8-րդ գլխում մարկարայություն կա երկու կասրությունների մասին։ Հիմա ժամանակ չունենք մանրակրկիտ անդրադառնալու, բայց խոսվում է խոյի մասին, որը Պարսկաստանն է, եւ այծի մասին, որը Հունաստանն է which is grief. Այս կենդանիները ավանդաբար կապվում են այս երկրների հետ։ Now all this was accomplished by Alexander the Macedonian, who fought and conquered the world's craftsmanship. Alexander's empire encompassed four other empires. Մենքս է կարթանք այս հատվածը ដանիելի 8-րդ գլխից, եթե կարողանամ արագ գտնել այն։ Yes, in Daniel 8 verse 8. ដանիելի 8-րդ գլխի 8-րդ խոսքը։ Եվ այծը Հունաստանը մեծապես հզորացավ եւ հենց որ ուժեղացավ նրա մեծ եղջյուրը Ալեքսանդրը կոտրվեց եւ նրա տեղը 4 երևելիներ դուրս եկան դեպի երկնքի 4 կողմերը նրանք Ալեքսանդրի նման զորավոր չէին պատմությունը հուշում է մեզ թե որոնք էին այդ 4 կայսրությունները առաջինը մակեդոնիան որը հյուսիսային հունաստանն էր անտիգոնոսի օրոք երկրորդը պելգամոնը որը Թուրքիայի տարածքում է Ատալյանների դինաստիայի 4-ը եւ 3-ը Սիրիան, Սելևկյանների օրոք եւ 4-ը Եգիպտոսը պատկանում է Սիյորոք։ Դանելի 8-րդ գլխի 9-ից 11-րդ խոսքերում կարթում են, որ վերջին ժամանակներում Հակակրիստոսը դուրս է գալու այս կայսրություններից։ Եվ Դանելի 7 եւ 8-րդ գլուխների հիմնական նպատակը Հակակրիստոսի մասին մեծ տեղեկություն տալն է։ Այն նաեւ դรามադրում է պատմական եւ աշխարհագրական հենք որի լույսի ներքո էլ կարող ենք ցույց տալ ցանկացած տեղեկություն։ Հետևում է։ Եվ կարդում ենք դանելի 8-րդ գլխի 9-ից 11-րդ խոսքում, եւ նրանցից մեկից խոսն այս 4-ի մասին, ինչպես ասում են հունարենում դե ախդոխե, որոնք հաջորդել են Ալեքսանդրին։ Նրանցից մեկիս մի փոքր եղջուր դուրս եկավ եւ նա չափազանց մեծացավ դեպի հարավ։ Դեպի արևելք եւ դեպի հաճելի երկիրը եւ մեծացավ ինքնի երկնքի զորքը եւ այդ զորքից եւ ասխերից ոմանց գետնին գցեց եւ կողքրտեց դրանց հիրավի իրեն ինքնի երզորաց իշխան բարձրացրեց սա ակա քրիստոսն է որ նիվերչո իրեն հիսուսին հավասար պետք է տեսնի նա գալու է այս 4 կայսրություններից որևէ մեկից բայց որ մեկից Դանիելի 8-րդ գլխի ներոդ խոսքն ասում է նա չափազանց մեծացավ դեպի հարավ դեպի արևելք եւ դեպի հաճելի երկիրը եթե ասում է որ մեծացավ դեպի այս երկրները նշանակում է որ այն դուրս չեկավ այդտեղից դուք ինչ հետ եք որտեղ փնտրենք այն Հարավը Եգիպտոսն է Արևելքը Սիրիան եւ հաջելի երկիրը Իսրայելը Որն է ամենամոտ վայրը որտեղից կարող է գալ Կարող ենք ցույցադրել դա Եգիպտոսը Սիրիան Տեսնում եք նրանք անցան միջերկրական ծովի Հարավ Արևելքուն Այդ դեպքում որտեղից կարող է դուրս գալ ՀակաՔրիստոսը Եվ ին պատասխանն է Թուրքիայից։ Ես անձամբ հավատում եմ, որ այստեղ են զարգանալու դեպքերը։ Չեմ ասում, թե գալու է Թուրքիայից, բայց գտնվելու է Թուրքիայում, մասնավորապես մի քաղաքում, որն է Պերգամոնը։ Which is Pergamon. Զեզանիս շատերը չեն էլ լսել Պերգամոնի մասին։ Այն Ասիայի 7 եկեղեցիներից մեկն է։ In the in, right? Այո, հայտնիան գրքում։ The seven churches in Asia։ Եվ եթե Պերգամոնից գալու լինի, որը մենք կարդում ենք Դանիելի 7-րդ գլխի 20-րդ խոսքում, որն ասում է նրա գլխի 10-ը եղջյուրների մասին Revelation 7 verse 20 says The truth in մենք անդրադարձանք եղջյուրներին, մատներին եւ թակավորներին Եվ այն մյուսի մասին ում արchev 3 ննկան Սաակա Քրիստոսն է փոքր եղջյուրը դրանից առաջ 3 ննկան եթե ին վարկածը ճիշտ է 3 եղջյուրները որ ընկան սրանք են Սիրիան Պաղեստինը եւ Եգիպտոսը Մենք մի քաղաքական ուժ կունենանք, որը կտիրի միջերկրականի ողջ արևելյան մասի վրա, որտեղ էլ տեղի կունենան ողջ իրադարձությունները։ Մտապա էքսա։ Հայտնության 2-րդ գլխի 13-րդ խոսքում Հիսուսն ասում է. Պերգամոնի եկեղեցու մասին։ Գիտեն կողործերը եւ որ բնակվում այն տեղ, է այնտեղ, որտեղ Սատանայի աթորն է։ Որտեղ է Սատանայի աթորը։ Փերգամոնում։ Հիմա Հայտնություն 13-րդ գլխի 2-րդ խոսքը, կարդանք։ Այն հովազի նման էր։ Ոտքերը արջի ոդքերի նման իսկ բերան առյուցի բերան եւ իշապը տվեց նրան իր զորությունը իր գահն ու մեծ իշխանություն որտեղ էր նրա գահը Պերգամոնում Պերգամոնը հետաքրքիր վայր է։ Քրիստոսի ծնունդից 2-3 դար առաջ այն շատ նշանակալի քաղաք էր, գրեթե մրցում էր Աเล็กซանդրիայի հետ։ Որոշ բաների կենտրոնն էր։ Օրինակ, Զևսի երկրպագության կենտրոնը։ Ինչպես գիտեք, Զևսը հունական եւ հռոմեական մշակույթի բոլոր սուրտ աստվածների, աստվածն է եւ հայրը։ Եվ հունարենում Զևս, իսկ 라տիներենում Կոճվում է Յուպիտեր։ Վստահեմ, որ շատերը համակարծիք կլինեն ինձ հետ, որ այդ Հետանոս աստվածներն այս աշխարի օթի զորություններն ու իշխաններն են, որոնց մասին խոսում է Պողոսը։ Նրանք սատանական իշխաններն են, որոնք ուզում են իշխել երկրի վրա։ Նրանց բոլորի առաջնորդը Զևսն էր։ Եվ Բերգամոնում էր գտնվում Զևսի տաճարը, որն ուներ Զոհասեղան So in um Pergamon there was a temple of Zeus which had an altar եւ այս զոհասեղանը եթե չեմ սխալվում ուներ մոտ 42, 42 մետր երկարություն 30 մետր լայնություն եւ 12, 12 մետր բարձրություն այնուներ հսկայական փորագրված պատկերներ որտեղ պատկերված էր աստվածների եւ հսկաների ճակատամարտը Այս ամենը հունական դիսաբանությունից է։ 19-րդ դարի վերջին Գերմանացի հնիաբանները պեղումներ կատարեցին Վերսին այն եւ Տարան Բերլին։ Վերակառուցեցին եւ այժմ գտնվում է այն Բերլինի թանգարանում։ Հասկանում եմ, սա դժվար է, ապացուցել։ Եվ երբ ռուսները հասան Բերլին, նրանք կրկնօրինակեցին Զոհասեգանը եւ Տարան Մոսկվա։ Եվ այն կարևոր դեր է ունեցել կոմունիստական ուսակցության вороշ ցիսակատարությունների մեջ։ Այն իրականում 사տանայի զոհասեղանն է։ Եվ հիմա Բերգամի ժողովուրդը, որը Պերգամոնի ժամանակակից անունն է, պահանջում է վերադարձնել զոհասեղանը, ասելով, որ այն իրենց է պատկանում եւ գերմանացիները չպետք է տանեին այն։ Եվ ասմի բնորոշում։ Պերգամոնը նաև հունական դիսաբանության բժշկության աստված Էսկուլապի երկրպագության կենտրոններ։ Էսկուլապի երկրպագությունից էլ առաջացել է կայսրին երկրպագելը։ Պատմությունն ասում է, որ Հռոմի սկզբնական կայսրերը մահից հետո համարվում էին աստված the evolution of history first of all a roman empire was considered to become այնուհետև սկսեցին աստված համարվել նաև կենթանության օրոք ալկեր ըստաց հակաքրիստոսի հայտնվելու համար բոլոր հոգևոր տիսակարքերն արդեն փորձարկվել են գրքին նշեմ որ չեմ ասում թե ամեն ինչ հենց այսպես է լինելու բայց որքան հասկանում եմ սա համընդհաց է իրավիճակներին եւ սուրբ գրային կանխատեսումներին եւ ժամանակը ցույց կտա թե որքան է դա ճիշտ it's in line with the situation and with the predictions of the bible time will show whether it's how far կարծում եմ ինձ մոտ ստացվեց ձեզ համոզել որ սա իրական է շատ ավելի իրական քան կարծում եիք Այն հերոու չէ, այո, մեկ ուրիշ դարաշրջանում չէ, այն հենց հիմա է։ Շատ բաներ հիմա արդեն կատարվում են։ Դրանք մեզ են վերաբերում։ Մենք պետք է իմանանք, ինչպես արձագանքել Սատանայի ծրագրերին և հիշենք, որ 3.5 տարի Աստված թույլ է տալու ՀակաՔրիստոսին գործելու։ Արդյոք տեղավորվում է սա քո աստվածաբանության մեջ։ Եթե ոչ, ապա ձևափոխիր աստվածաբանությունը։ Հակառակ դեպքում կհայտնվես մի իրավիճակի մեջ, որին պատրաստ չես լինի։ Ես չեմ ասում, թե հակաՔրիստոսը հաղթանակ է տանելու կամ է Սատանան, բայց հավատում եմ, որ լինելու է մի ժամանակաշրջան, որը կոճվում է մեծ նեղություն, ինչպես ներկայացված է Մատթեոսի 24-րդ գլխում։ Եվ որոշ քրիստոնյաներ կարծում են որ մենք հապշտակվելու ենք նախքան մեծ նեղությունը ոմանք կարծում են մեծ նեղության կեսին ոմանք էլ մտածում են վերջում Կարևորն այն է որ ինչ իրավիճակ է սառանա մեր արչև մենք պատրաստ լինենք այդ ամենին առանց այլ կանխատեսումների Ե մտաոկությունս այն է որ եթե այս ամենը վաղը կատարվեր քրիստոնյաների մեծամասնությունը որոնց այդ առնչվում եմ այսօր բացարձակ պատրաստ չեր լինի դրան։ Պետրոսն ասաց քրիստոնյաներին՝ նույն մտքով զինվեցեք ինչպես Հիսուսը ճարչարվեց դուք էլեք ճարչարվելու։ Եվ եթե այս մտածելակերպն ունենանք գոյատևենք բայց եթե պայքարի դուրս գանք ամ պատրաստ առանց զինվելու կպարտվենք ես հավատաց չեմ այլ հավատում եմ քրիստոսի ամբողջական հաղթանակին բայց միևնույն ժամանակ հավատում եմ որ բաներ կան որ պետք է պատահեն եւ դրանցից շատերը պատահելու են եկեղեցուն քանի որ եկեղեցին շատ հեռու է իր աստվածային կոչումից Եվ եթե ասեմ 1 բան ասեմ որ դա մանզնականն է վերջերս Հիսուսը խոսեց հրութի եւ ինցետ այն մասին որ նա մարզված մկանուտ եկեղեցի է ուզում ոչ թե թորշոմած կամ գիրացած Այո, afrikacinerը կհասկանային ասածս։ Երբ ես կենիայ ուսուցիչներ պատրաստող քոլեջի ուսմասվարը իմ ուսանողներից մեկին პარզապես հարցրեցի ինչպիսի աչք կա այդ կuzenairը ամուսնանալ։ Նա երկար չմտածեց, փոթվեց, ալ միանգամից ասաց. «Նա պետք է շականագային աչքեր ունենա եւ լինի մկանուտ»։ Այո, ճիգտեմ, թե եկեղեցին ինչպիսի աչքեր է ունենալու, այնուամենայնիվ այն պետք է մկանուտ լինի։ Ինկտակարանում եկեղեցու մի գեղեցիկ պատկեր կա։ Ծննդոս 24-երորդ գլխում մի գեղեցիկ նկարագրություն է հርስ եկեղեցու վերաբերյալ։ Եվ խոսքը Ռեբեկայի մասին է, որը ընտրված հարսն էր։ Սա շատ գեղեցիկ պատմություն է։ Երբ Ռեբեկան առաջին անգամ հայտնում է Աստվածաշնչի եջերում, տեսնում ենք, որ նա Հակոբի 10 ուխտերին ջուր է խմեցնում։ Իս յուրakanչուր ուխտ միաժամանակ խմում է 150 լիտրից ավել ջուր։ Այսինքն նա 1500 լիտր ջուր անեց։ Չհամոզեք, ինձ թենա մկանուտ չէր։ Ինչպե՞ս համոզվենք, որ մենք կհասնենք ոչ ավերջ։ Եվ ոսում եմ Եզրափակեր սրանով։ Եկրոր Թեսաղոնիկեցին 2-րդ գլխի 10-րդ խոսքը՝ Սատանան գործելու է ամեն տեսակ անիրավ խախբություններով, նրանց համար, ովքեր կորուսյան մեջ են, փոխանակ ընդունելու ճշմարտության ծերը, որը պեսի փրկվեն։ Դրա համար էլ Աստված մոլորության ներգործություն է ուղարկում նրանց։ Ապահովության միայն մեկ երաշխիք կա՝ ընդունել ճշմարտության ծերը։ Աստված առաջարկում է ճշմարտության սերը։ Հարցնային է թե դու ընդունում ես այն։ Պատրաստ ես արդյոք հավատարմորեն նվիրվել Հիսուսին եւ Աստոխոսքին, որը ճշմարտությունն է եւ մի հավատացեք ոչ սուրբ գրային Հիսուսին։ Սա ել պետք է ասեմ, թե պետ մտադիր չէի։ Երկրորդ Կորինթացի 11-րդ գլխի 2-րդ խոսքում Պողոսն ասում է եկեղեցուն։ All rights in verse 2 to the church. Քանի զ ձեզ սիրում եմ Աստուհի հանդեպ ունեցած նախանձախնդրությամբ։ Քանի որ ձեզ մի փեսայի հետ նշանեցի, որպեսի մի սուրբ քույսի կանգնեսնեմ Քրիստոսի աճեր։ Այն օրերում նշանդրությունը թեպետ դեռ ամուսնություն չեր, սակայն ուներ նույն պատավորությունները։ Ինչ որ ամուսնությունը, 1 քայլեր մնում ամուսնությանը, եթե նշանված աղջիկը հավատարիմ չգտնվեր իր փեսացուին նրա հետ վարվում էին որպես շնացողի։ Եվ այստեղ Պողոսը Կորինթոսի եկերեցուի մասին խոսում է որպես սուրկույսի, որը հրաշալի վկայությունը ունե այի մասին, թե ինչ կարող է անել Հիսուսի արյունը։ Թեև նրանք անցյալում կավատներ, մարդնավաճառներ, արփեցողներ, հապշտակովներ, ստախոսներ եւ գողեր էին, Սակայն Հիսուսի արյունը նրանց դարձրել էր հարս, որը սրբության խորհուրդն է։ Աρθյոք սահրաշալի չէ։ Պողոսն ասում է, բայց ես վախենում եմ, որ ինչպես Հոսն իր խորամանկությամբ եւ այն խափեց այնպես էլ ձեր մິດքն ապականվի Քրիստոսի հանդեպ ունեցած այն միամտությունից։ Ես վախենում եմ սրանից։ Ավետարանը մաքուր, པարս պատգամ է։ Միգուցե չկարողանամ այդպես մատուցել, սակայն սա է իրական ավետարանը։ Անհանգստացած եմ շատ խորացված աստվածաբանութնից։ Իրականում հենց աստվածաբանական ճեմարաններն են, որ ներկայիս եկեղեցու համար անհավատության բերի հող են հանդիսանում։ Սա parzapes past է չեմ ասում թե բոլորն այդպես են parzapes վախենում են որ հանկարծ շեղվեք ավետարանի parzutyunից եւ հավատքի макраցունից Պողոսնասում է որովհետեւ եթե մեկը գա եւ ուրիշ Հիսուս քարոզի որին մենք չքարոզեցինք կամ ուրիշ հոգի ընդունեք որ չեք ստացել կամ Ձեր ընդունածի ճարբեր ավետարան նրան հաճույքով կընդունեք Խնդիրը այն է արդյոք նա իրական Հիսուսն է որովհետև եթե ուրիշ Հիսուսի հավատակ ուրիշ ավետարան կստանাক եւ ուրիշ հոգի կընդունենք ուրիշ Հիսուսի շատ տարբերակներ կան որոնք շրջում են եկեղեցիներում դրանցից մեկը մարկսիստական հեղափոխությունն է սակոչվում է լիբերալ աստվածաբանություն այն տարածվել է հարավային ամերիկայի մեծ մասի վրա Ներ առյալ կաթոլիկների կեղծ Հիսուսի մի ուր տարբերակը տաղանդավոր ղուրու ուսուսիջ վարթապետն է ինչպես בודהան եւ ուրիշներ Հիսուսն ողակի ուսուսիջ չէ նա աստվածորթին է եւ դիեզերքի արարիչը եթե նրա մասին որպես հերթական ուսուսիջի մասին մտածեք նշանակում է բաց արձակ patkeratsum չունեք նրա մասին ընդունելով այլ ավետարան կընդունեք այլ հոգի Հիսուսին պատկերացնում են նաև Իփրև Սուրբ Ծննդյան բարի կղանտ պապ, ով շրջվում է մարդկանց տներով, շոյում գլուխները եւ ասում. «Մի անհանգստացի՛ք, ամեն բան լավ կլինի»։ Հիսուսի աչքերը կրակի ぼցեր են եւ նրա بەرանից դուրս է գալիս երկսայրի ծույլ։ Քեւ Հովանեսը շատ մտերիմ էր նրա հետ, բայց երբ երկրի վրա էր, հարությալ Հիսուսին հանդիպելիս, ինչպես նկարագրված է հայտնության գրքի առաջին գլխում Մերելի նման երեսի վրա ընկավ, ահա թե ինչպիսի Քրիստոսի եանք մենք цаրայում եւ երկրպագում։ Եկեք որոշում կայացնենք ընդունել ճշմարտության սերը եւ մերժել դրան հակասող ցանկացած բան։ I don't want to. Այս ձեր կверչացնեի, բայց պետք է մի բան ասեմ։ Դուք կարող եք չընդունել սա։ Աստված խոսեց մի օր հրութի եւ ինձ հետ եւ ասաց՝ դուք կարող եք ինկերակցել միայն նրանց, հետ ովքեր ճշմարտության սերն ունեն։ Քանի որ ինչպես հասկանում եմ, մնացածը ուղակի խաղ է։ Հաղորդակցությունը կարող է լինել շատ ծած, անկեղծ, ազնիվ, բայց այն պահանջում է ճշմարտության սերը։ Այսպես ով ինչպես Եզրափակեր։ Պետք է մի բան անել։ Խնդիրն այն է, որ ես չեմ ցանկանում ամբողջովին հեշտացնել սա։ Կարող եյի ասել, որ եթե կամենում եք ստանալ ճշմարտության սերը, կանգնեք, և ես քաոթեմ ձեզ համար, բայց չեմ կարծում, որ դա է լուծումը։ Ազնվորեն խոստովանեմ, չգիտեմ, ինչպես ավարտել այս պատգամը։ <ýz> Սակայն <ýz> պարտավոր եմ աղոթել ձեզ համար։ Եվ Զեզանից անմիջական արձագանք չեմ ստացում, քանի որ տեսել եմ, որ շատերի համար դա պարզապես <ýz> խույս տալու հեշ <ýz> մի հեշտ ալբերակ է։ Դու մարդկանց առաջ է հྲավիրում, նրանք գալիս են աղոթում, մի քանի արցունք դափում եւ հեռանում առանց որեւէ փոփոխության։ Զեզանից ոմանք փոխվելու շատ կարիք ունեն։ Մենք չենք կարող փոխել ձեզ, բայց կարող ենք աղոթել ձեզ համար։ Եղբայրներ եւ քույրեր, որ կանգնած եք իմ հետ եւում, եկեք աղոթենք այս հրաշալի մարդկանց համար։ Կարծում եմ դուք բաղականին երկար ժամանակ համբերատար լսեցիք ինձ։ And if you have any Եղբայրներ, եթե որևէ խոսք ստանաք, խնդրում եմ, բաշնեք սա այն։ Եկեք աղոթենք։ Դու ես իսկ Христос։ Դու ես ճանապարը, ճշմարտությունը եւ կյանքը։ Եկեղեցին կոմարմինն է իսկ դու գլուխը։ Մենք ընդունում ենք քեզ։ Մենք խոնարհվում ենք մեր սրտերը քո ներկայության մեջ։ Եմեծարում ենք քեզ։ Դա պրեեմինենսն է որի եթե դեռ չունենք ճշմարտության սերը եթե մենք ուղակի ժամանակ են կանցկացնում կրոնական խաղեր խաղալով կամ տեսությունների հետևից գնալով կամ մեր կրոնը դերասանություն է փոխիր մեզ Տեր փոխիր մեզ խնդրում ենք մենք աղոթում ենք այս մարդկանց համար որ դու ըստ կարիքի հանդիմանես մեղքի արդարության եւ դատաստանի համար Թույլ չտաս կրոնական խաղեր խաղանք եւ դա կոչեն քրիստոնեություն։ Ողորմիր մեստեր, ողորմիր այս երկրի եկեղեցուն եւ իրական արդնություն ուղարկի, որը կփոխի եկեղեցին։ Հիսուսի անունով։ Ամեն։ Ամեն։